Այն 6-7 ամիսը, եթե Հայաստանը այս երկու դրույթների հետ կապված երկու ոտը դներ մի կոշիկի մեջ, դիմացինը կտեսներ, որ չէ, սրանց հետ պետք է փորձել ինչ որ կոնսենսուս։ Իսկապես, պարոն Մանուկյան, կարծում եք Հայաստանը որ ասեր չէ, չեմ ստորագրելու, Ադրբեջանը ասելու էր լավ, եկեք ստորագրենք։ Ձեր առաջարկը դա է։ Ձեր քաղաքական թիմը ո՞նց է պատկերացնում։ Երկու ոտը մի կոշիկի մեջ դնել։ Նայեք, նայեք։ Չէ, հիմա դուք մեզ ուզում եք դնել մի անզիջիմության առջև, որից հետո 2 տարի հետո կամ հաջորդ տարի ընտրությունների ժամանակ հնարավորություն կունենաք ասելու այ քաղաքացիական պայմանագիրը չզիջեց, դուք տեսաք եւ այլն եւ այսպես շարունակ։ Պարոն Մանուկյան ջան, դուք ձեր քաղաքական ոճով ուրիշ չեք հանգեցնում նրան, ինչի նպատակը դուք ունեք։ Դուք կարդացել եք Մահարու այրվող այգեստանները, դուք կարդացել եք Չարենցի Երկիրնայերին, դուք ձեր աչքով տեսաք Ղարաբաղում ինչ տեղի ունեցավ, որտեղ որ Դաշնակցությունը ուզեցել է փրկի հայ ժողովրդին, այդ տարածքը հայաթափվել է։ Խնդրում եմ, դադարեցրեք մեզ փրկել Հայաստանի Հանրապետությունը։